Արցախյան պատերազմում ձեռքը կորցրած հրերն այսօր առաջին անգամ փորձարկում են նոր բիոնիկ պրոթեզը, որն ամբողջովին կփոխի նրա կյանքի որակը։ Մինչև այսօր հրայրը ստիպված էր, այսպես ասած, յոլա գնալ մի ձեռքով, ինչը բազմաթիվ խնդիրներ էր ստեղծում առօրյա կյանքում։ Ձեռքի նոր պրոթեզը հրայրին հնարավորություն կտա առարկաներ վերցնել, նույնիսկ մինչև 15 կիլոգրամ քաշով ծանրություն, ավելի հեշտ մեքենա վարել և ընդհանուր առմամբ շատ ավելի ինքնուրույն դառնալ։ Առաջին անգամ ծախ ձեռքով մի բան անելը մի քիչ անսովորատ, բայց հետաքրքիր է շատ ինքը։ Դեռ փոքր առարկաներ ենք վերցնում, չգիտեմ, ինքի չեն կոմդնում, բայց հետագայում ինքը հնարավորությունները շատ է իրա, արա միջև ինքը 15 կիլոգրամ բարձրացնի, հետագայում արդեն որ ավելի շատ պարապենք, ոնց որ ավելի շատ բաներ կարանք էլի անել։ Օրինակ, դեռ ինչ-որ մի բան տեղափոխել, ռեյք բռնել։ Հրայրը ձեռքը կորցրել էր Արցախյան վերջին պատերազմում հոկտեմբերի 4-ին։ Ականապայթյունայինից եղավ իմ դիպիրավորումը, տանք խոցելիս էլի մերը ֆագոտ աշխարհքեր։ Առաջի օգնությունը ինձ օգնել մեր դասակից Այվազյան Նայիրին էր, մեկ էլ մեր ԱԳՍ դասակի հրամանատարը Ամիրխանյան Արտավազդը, իրանք ինձ օգնեցին տան ճանապարհել, իդա ճանապարհը, որ չգիտեմ, մի համարյա մի 4 կիլոմետր գնացել են դեպի մեր ՀԴԿ-ը, այնտեղից նոր արդեն տեղափոխել են Հադրութի հիվանդանոց, Հադրութից էլ Ստեփանակերտ, Ստեփանակերտից էլ արդեն գորից, այնտեղ վերտալետով Երևան էլի, լսեք նա։ Բայց առաջին, ով ինձ բուժօգնությունը ցույց տվել է, մեր հետախույզների դասակիր Ամանատար Պողոսյան Գագիկը, ժգուտ էլ ինքը ժգուտը դրեց, սկզբից հանեց իր շարֆը, կապեց թևիս, հետո միջով ժգուտը բերեցին, իր շարֆը հանեց, արդեն ժգուտը էլ ժգուտով կապեց, որ առանց չկորցնեմ, հնարավորինս քիչ։ Մինչև հիմա ձեռքերը կորցրած զինծառայողներին ձեռքի պրոթեզներ էին տեղադրում, որոնք ավելի շատ գեղագիտական նշանակություն ունեին։ Դրանց ֆունկցիոնալությունը մեծ չէր, լավագույն դեպքում ձեռքի ափը կարող էր բացվել և փակվել։ Այժմ նոր ծրագրի շրջանակներում Արցախյան պատերազմում ձեռքերը կորցրած 20 տղաները հայրենիքի պաշտպան վերականգնողական կենտրոնում ստանում են ամենաժամանակակից բիոնիկ պրոթեզները, որոնք մի շարք ֆունկցիաներ ունեն և կարող են նկատելիորեն հեշտացնել նրանց կյանքը։ Բիոնիկ պրոթեզը իր մեջ պարունակում է 36 ֆունկցիա, մինչև 36 ֆունկցիա, որոնցից մի քանիսը արդեն պացիենտը, ինչպես նաև պրոթեզավորողը կարողանում են ինդիվիդուալ կարգավորեն, այսինքն հենց հստակ ինչ ուզենան, այդ դա անի պրոթեզը։ Պրոթեզը կառավարվում է մկանային իմպուլսների միջոցով և ամեն մի իմպուլս ունի իր նշանակությունը, բացել, փակել, ինչ-որ կոմբինացիաներ, ինչպես նաև կարող են կառավարել հեռախոսի միջոցով, բոլորին տրվելու է iPhone SE հեռախոս և լինելու է այս ծրագիրը իր մեջ, այսինքն երբ որ մկանները զուտ հոգնել են և ինքը չի կարողանում կառավարի պրոթեզը, ինքը շատ հանգիստ կարող է այստեղից կառավարել պրոթեզը։ Բոլոր ֆունկցիաները ինքը իր մեջ պարունակում է։ Ակտիվ ֆունկցիաները, որը որ դրվում է մկանների վրա, այսինքն ինչը որ ինքը մկաններով կառավարելու, 4-ն են, իսկ մնացածը արդեն ծրագրի միջոցով է լինելու, ինչպես նաև բացել, փակելը, դա արդեն ինքը միշտ կարողանալու անի, շատ հանգիստ։ Պրոթեզը բավականին լայն հնարավորություններ է տալիս, անգամ միջև կոճակ կոճկել, կոշիկ կոճկել, անգամ մեր ռուս բարեկամներն էին ասում, որ իրենց պացիենտներից մեկը միկրոսխեմաներ է պայկանում, հենց որ ինքը բավականին լայն հնարավորություններ է տալի և հնարավորինս փոխանում է իրական ձեռքը։ Իհարկե ոչ մի էլեկտրական սարքավորում չի կարող փոխարինել օրգանիզմը մարդու, բայց սա մաքսիմալ կոմպենսացնում է այդ մինուսները, որը որ առաջացել են ձեռքը կորցնելու հետևանքով։ Ես հիմա չեմ կարողանալու իրան լիարժեք լավ կառավարեմ, բայց մոտավոր, այսինքն մկանը կծկվեց, ինքը հասկացավ դա։ Ու ամեն մի ինպուլս, օրինակ, 1-2։ Լսեք, հիմա չի ստացվում, իսկ իրանց մոտ ստացվում է։ Օրինակ, այս հրամանը, որ երկու մատքը աշխատեն, ինքը պետք է սեղմի մկանը և կծկած պահի, 3 վայրկյան կծկած պահումը և արդեն ինքը այս դիրքն է ընդունում։ Կամ
սա օրինակ արդեն ավելի խոշոր իրեր վեկալելու համար, հա։ Սա արդեն երկու մկանը միասին է կծկում։ Իսլանդական աշխարհահռչակ Օսուր ընկերության բիոնիկ պրոթեզները պատրաստվում են անհատական յուրաքանչյուր երիտասարդի համար։ Հաշվի առնվում ձեռքի հաստությունը, որտեղից է այն անդամահատված եւ մի շարք այլ առանձնահատկություններ։ Բիոնիկ պրոթեզը պարզապես արհեստական ձեռք չէ, որը կցվելուց հետո արդեն ենթակա է օգտագործման։ Պացիենտը պետք է սովորի այն կառավարել, ինչը երկար աշխատանք է պահանջում նաև մասնագետների կողմից։ Մինչև պրոթեզների Հայաստան հասնելն այդ աշխատանքն արդեն սկսվել էր եւ մասնագետները մոտ 3 ամիս նախապատրաստում էին երիտասարդներին վիրտուալ իրականության հատուկ ծրագրով սովորեցնում, ինչպես կառավարել բիոնիկ պրոթեզը։ Այդ աշխատանքի շնորհիվ տղաները պրոթեզը ստանալուց հետո վարժվում են դրանց ընդամենը 3 օրում։ Մոտ 1 միլիոն եվրո ընդհանուր արժողությամբ պրոթեզները ձեռք են բերվել Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։